Մեր հաջորդ հաղթողն է Ալեն Բադալյանը, 7 տարեկան, քաղաք Մոսկվայից, եւ պարգեւատրվում է ԲՄԿ պատվոգրով։ Շնորհավորում ենք հաղթանակի կապակցությամբ։ Բարև ձեզ, Ալեն Բադալյան Վաչենի։ Ես ապրում եմ Մոսկվայում, 7 տարեկան եմ։ Իմ ծնողները վերին կարմիրից են։ Ես արտասանում եմ հայոց լեզուն։ Հայոց լեզու։ Սիրում եմ քեզ, հայոց լեզու։ Մարիկիս պես, Անուշ ես դու, քեզ նով եմ ես հպարտանում, կարդում, գրում, արտասանում։